Հայկական ապրանքը ռուսական շուկայում պահանջարկ ունի։ Ես считаю, что потенциал для расширения такого доступа армянской продукции на российский рынок он существует. Его обязательно нужно использовать. Պարոն Աբրամովը մասնակցում էր արտադրանքի և ծառայությունների որակի ապահովման բնագավառում կառավարության ամենամյա մրցանակաբաշխությանը։ Տարբեր ոլորտներում առաջընթաց գրանցած 10 կազմակերպություններ արժանացան մրցանակի։ Մրցանակակիր Ալավերդու բժշկական կենտրոնը, որը սպասարկում է ամբողջ Թումանյանի տարածաշրջանը, դեռևս սարքավորումների խնդիր ունի։ Որոշ նեղ մասնագիտական խնդիրների դեպքում բնակչությունը դեռևս ստիպված է հասնել մայրաքաղաք։ Կարող են գալ ռուսկով հիվանդները, որպեսզի գալու են վերջնական դիագնոզները հաստատվեն, գալու են ստենդավորման համար։ Մրցանակի արժանացած Ավետիք Իսահակյանի անվանկենտրոնական գրադարանը տարեկան 30,000-ից ավելի ընթերցող ունի։ Միշտ ֆոնդերի նոր գրականության կարիք կա։ Գնահատվեց նաև Երևան նախագիծ Փակ Բաժնետիրական ընկերության աշխատանքը։ Տնօրենին մրցանակը ոգևորում է, իսկ քաղաքի վիճակը շարունակում է մտահոգել։ Առաջ երթին պետք է լավ մտածել։ Լավ մտածել, ինչ արվում, ինչ դրամաբանությամբ, ինչ ներդաշնակությամբ։ Պարոն Օհանյանը կիսում է տեսակետը, որ Երևանի դեմքը աղճատված է։ Երևանի դեմքի հարդարման աշխատանքները առ այսօր ավարտվածի չեն։ Դա իր վատ հետևանքներն էլ ունի, որտեղ եթե մի բան կառուցապատվում է երկար տարիների մեջ, ըստ էության առաջանում են նաև ոչ ներդաշնակ մոտեցումներ, դիսոնանս։ Երևան նախագիծ ընկերության տնօրենը զգուշացնում է, շինությունների վերխոյանալուց հետո սխալներ ուղղել նուշ կլինի, դրա համար անհրաժեշտ է շտկումներ անել նախագծային փուլում։